Մինչև 2019 թվականն իրականություն կդառնա հին Երևան նախագիծը, որի համար շվեցարահայ գործարար Վարդան Սիրմակեսի կողմից 120 միլիոն դոլարի ներդրում է արվել։ Հայտնել է հին Երևան նախագծի հեղինակ ճարտարապետ Լևոն Վարդանյանը։ Ինձ պետք չի, որ դրանք վրեն խփի հուշարձան։ Ինձ պետք է իմ թորս հետո որ մեծանա տեսնի, որ 17 դարին Երևանը ունեցել է այսպիսի կերպար, այնտեղ որ ցե բնակելի խնդրի չկա ու չի լինելու։ Այդ շատ շքեղ կներ էլի, մեկը գար, այսքան քրտին կարոն ենք թափում, ինքը գար իր ընտանիքով ապրել։